Ակադեմիկոս Սեն Արևշատյանը կյանքի ուսուցիչ հորը Սուրեն Արևշատյանին է համարում։ Մեր երկրի առաջընթացը քաղաքական և տնտեսական ոլորտների զարգացմանը պայմանավորում։ Ծանր հոգեվիճակում հայտնվելիս աշխատում է ինքնուրույն հաղթահարել։ Կյանքի ամենատպավորիչ իրադարձությունը Հայաստանի Հանրապետության անկախացումն է։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, և մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք ակադեմիկոս Սեն Արևշատյանին։ Ողջույն ձեզ, պարոն Արևշատյան։ Բարև ձեզ։ Մեզ ռոպատար առաջին հայերեն նախադասությունը 5 տակարանից է, Սուրբ գրքից, առակած գրքից, ճանաչել զիմաստություն և սխրատ, իմանալ զբան սանճարո։ Եվ մեր իրականության մեջ նաև առաջին գիրքը հայատար Աստվածաշունչն է, որ թարգմանվեց, պատկերավոր Աստված, Աստված սկսեց հայերեն խոսել մեր ժողովրդի հետ։ Պարոն Արևշատյան, ինչ խորուրդ, ինչ պատգամ է փոխանցել մեզ, մեր մեծ ուսուցչապետը, Մեսրոպ Մաշտոցը։ Հիմնականն է, որ ճանաչել զիմաստություն և սխրատ, իմանալ զբանը սանճարո, այդ առաջին նախադասությունը դարձավ խորհրդանիշ մեր հոգևոր, մշակութային կյանքի համար։ Եվ եկեղեցին ստանձնեց այդ դերը, որ գիրն ու գրականությունը սկսվեց այստեղից, հայատար, հայախոս Աստվածաշունչը մտավ մեր կյանքի մեջ և տվեց իր տարբեր ճյուղերը, գիտական, մշակութային, աստվածաբանական միտքը զարգացավ և վարդապետները, իսկ վարդապետները փաստորեն միակ դասներ միջնադարյան Հայաստանում, որ զբաղվում էր գիտությամբ։ Եվ ահա մենք տեսնում ենք, որ Մաշտոցից սկսած, Սահակ Պարթևից սկսած, նրանց աշակերտների միջով անցավ այդ խրատը և տևեց, հարատևեց մինչև ուշ միջնադար, մինչև նոր ժամանակները, 18-րդ դարի վերջով, Սիմեոն Երևանցով և այլն, այդ գիծը հարատևեց։ 19-րդ դարը արդեն աշխարհիկ բնույթի գրականությունը, գիտությունը հանդես եկավ և այդ թելը դադարեց ապրելուց։ Եվ այն հսկայական ժառանգությունը, որ մենք ունենք այժմ ձեռագիր վիճակում, հնատիպ գրքերի տեսքով և այլ, այդ բոլորը ստեղծված է շնորհիվ մեր հոգևորականության, գիտությամբ զբաղվող վարդապետներով, որտեղ ինչի եմ այդ բանը շեշտում, միակ աշխարհական գիտնականը ողջ միջնադարում Գրիգոր Մագիստրոսն է, մնացած բոլորը սկսած Մաշտոցից, Եզնիկ Կողբացուց, Անանյա Շրակացի, Հովանես Սարգսակ, բան և այլ, և գալիս ասնում եմ մինչև ուշ միջնադար, վերջին Սուրբը մեր եկեղեցու Գրիգոր Տաթևացին, որ սրբացվեց։ Պաստորեն, հայ գրերի գյուտով և Աստվածաշնչի թարգմանությամբ, հայացմամբ հիմքը դրվեց նաև գիտության զարգացմանը։ Սրանով փուջ է դուրս գալիս երկար տարիներ այն տարածված այն պնդումը, որ Սուրբ գիրքը դեմ է գիտությունների զարգացմանը։ Մինչդեռ մեր հայրերը ճիշտ հակառակ ընկալումն են ունեցել։ Մեր հայրերը ճիշտ են ընկալել այդ բանը, որ գիտական միտքը պետք է զուգահեռ գնա կրոնի աստվածաբանության հետ, զուգահեռ պետք է ընթանա։ Եվ մենք տեսնում ենք, որ մեր մատենագրությունը, ոչ միջնադարյան մատենագրությունը և պատմագրություն, և իրավունք, և գեղարվեստական գրականություն, հանձին Գրիգոր Նարեկացու, և փիլիսոփայությունը, և մյուս ճյուղերը, գիտության, դրանք, որ զարգացվել են
հոգևորականների շնորհիվ դրանք եկան լրացնելու այն բացը, գիտական մտքի պակասությունը, որ կար մինչ գրավոր շրջանը, մինչև 5-րդ դարը։ Եվ մենք տեսնում ենք, որ հոգևորականների, վարդապետների, գիտնական վարդապետների շնորհիվ ծաղկեց գիտական միտքը հին և միջնադարյան Հայաստանում։ Արդեն Եզնիկ Կողբացին, որ գրեց իր Եղծաղանդոցը, նա պաստորեն փիլիսոփայություն է, որ նա ճիշտ է այնտեղ և կրոնական հարցերին է անդրադառնում և խոսում է Պարսից կրոնի մասին և Պլատոնի փիլիսոփայության մասին և մյուս ճյուղերի և Մարկիոնի աղանդի մասին և տալիս է դրանց փիլիսոփայական և կրոնական հերքումը միաժամանակ, այնուհետև որ հանդես է գալիս Դավիթ անհաղթը, որը եթե վերցնեք և ըստ բովանդակության նա աշխարհիկ փիլիսոփայական միտք է, չնայած նա ունի նաև կրոնական հայացքներ, բայց հիմնականում Արիստոտելի գործերի մեկնություններն են, ստորոգությանց մեկնությունը, Պորֆյրի ներածությունը, որը նվիրված է էլի ստորոգություններին, այսինքն կատեգորիաներին, և նրա հիմնական անալիտիկայի մեկնությունը Արիստոտելի, տրամաբանական ուսմունքը և հիմնական գործը նրա, սահմանք իմաստասիրության, որ դա հիմքը դրեց մեր աշխարհիկ փիլիսոփայական մտքին, որը ողջ միջնադարով անցնում է և ունենում է իր հետևորդները, շարունակողները և սովորում են այդ գրքերով, իսկ նա Մովսես Խորենացու հետ միասին և մյուս մեր Եղիշեի հետ նրանք սրբացվել են, իրեն ծառայությունները գնահատել են նաև եկեղեցին և հետո աշխարհագրությունը ծաղկեց 7-րդ դարում Անանիաս Շիրակացու շնորհիվ, տիեզերագիտությունը, աստղաբաշխությունը, մաթեմատիկան և այլն, և այդ բոլորը շնորհիվ այն բանի, որ 5-րդ դարում հիմքերը դրվեցին Մեսրոպ Մաշտոցի կողմից, թարգմանությունը Աստվածաշնչի կատարվեց և Աստվածաշունչը, ինչպես ճիշտ ասվում է և դուք էլ շեշտեցիք, խոսեց հայերեն, որտև մենք գիտենք, որ եկեղեցին ուներ իր մի քանի լեզուները, որ աստվածաշունչը հունարեն, ասորերեն, եբրայերեն և այլ լատիներեն, և ահա ավելացավ դրան հայերենը, և դրա հիման վրա շունչ առավ գիտական միտքը, գեղարվեստական միտքը և այլ, և մենք ունեցանք այնպիսի կոթողներ, որոնք մտան արդեն համաշխարհային մշակույթի, համաշխարհային գիտության պատմության մեջ։ Հաճախակի լսելի են այնպիսի պնդումներ կամ գաղափարներ, մտքեր համաձայն, որոնց եկեղեցու գործունեությունը շատ հաճախ կասեցրել է գիտական մտքի զարգացումը և որպես կանոն բերում են մի շաբլոն օրինակ ինկվիզիցիայի դարաշրջանը, այդ որպես մեծանուն գիտնական երկար տարիներ մատենադարանի մեր տնորեն, ձեր կարծիքը մեր եկեղեցում մեջ գիտական մտքի խոչընդոտ, կասեցում, արգելակում, այդպիսի դրսևորումներ եղել են, որտեվ օրինակ գիտենք, որ Անանիաս Շիրակացու նույն Անաստաս Ագորեցի կաթողիկոսն է հովանավորել, որպեսի ինքը իր գիտական նախ ուսում ստանա, կրթություն ստանա և նաև իր գիտական նվաճումները կատարի։ Ասեմ, որ հայ իրականության մեջ հավատակնություն, ինկվիզիցիա չի եղել և դա առավելությունն է
եւ մեր պատմության, մեր հոգեվոր մշակույթի եւ մեր եկեղեցու։ Եկեղեցին եղել է առաջամարտիկը, նաեւ որ խթանել է այդ ճյուղը հոգեվոր մշակույթի։ Գիտությանը երբեք չի խանգարել, ընդհակառակը նպաստել է միջնադարի պայմանների հետ համեմատած, իհարկե պատահական չէ, որ բոլոր արժեքավոր գիտական գործերը, փիլիսոփայությունը, մաթեմատիկայը, տիեզերագիտությունը, հիմնականում պատմագրությունը, ամենազարգացած ճյուղը զարգացրել են մեր հոգևորականները, սկսած Մովսես Խորենացուց եւ ավարտած 18-րդ դարի մեր պատմիչներով, այդ թվում նաեւ Սիմեոն Երևանցի, այդ լուսավորյալ կաթողիկոսը, գիտնականը, հրատարակիչը, աստվածաբանը եւ այլն։ Մեծ որ չեմ ուզում բոլորի անունները թվարկել, դրանք շատ-շատ են. Առաքել Դավրժեցի, Կիրակոս Գանձակեցի, Ստեփանոս Օրբելյան եւ այլ, այս շատ նույն գրատպության մեր ավանդությունը դարձյալ եկեղեցու ծոցում ծնվեց փաստորեն, երբ այո, այո, Ոսկան Երևանցին, Ոսկան Երևանցին գոնե երկրորդ փուլը, երկրորդ տպագրիչը, բայց մենք գիտենք, որ սկիզբը էլի հոգևորականները դրեցին, արձագանքելով կյանքի պահանջներին, տպագրությունը հին գրքի, հնատիպ գրքերը սկսել են հայերը, այնուհետև բանը տարածվել է եւ այլն։ Առհասարակ յուրաքանչյուր մարդել ունի ինքնություն, որևիցե մի ազգի, ընտանիքի, երբեմն նաև դավանանքի պատկանելության զգացում, բայց այդ ինքնությունը ձևական է դառնում, երբ պակասում է արժանապատվության գիտակցություն, այսինքն իր սեփական արժեքը գիտակցելու, իմանալու, հասկանալու եւ արտահայտելու այդ գիտակցությունը։ Այսօր ունենք նման խնդիր, պարոն Արուշատյան։ Այսօր ճանաչելով մերը, անընդհատ նայում ենք դեպի դուրս, թե դուրսը մեզ ինչ է հրամցնում, հատկապես բարոյականության եւ սովորութային առումով։ Այո, այս բնագավառում մենք եւ ուրիշների հետ համեմատվելու, ձգտելու այն տարբեր երկրներում բարգավաճման հասնելու մեր ցանկությունը բավարարելու եւ այլ, բայց տնտեսական, քաղաքական պայմանները այսօր բավարար չեն այդ մեր իղձերը բավարարելու համար։ Խոսքը ժամանակակից վիճակի, իրավիճակի մասին է եւ այդ կապակցությամբ ես ուզում եմ նշել նաև գիտության վիճակը ներկայիս ժամանակակից Հայաստանում, որ բյուջետային փոքր հատկացումները, ոչ բավարար հատկացումները եւ այլ բերել են այն բանի, որ երիտասարդությունը չի ձգտում գիտության ասպարեզ, գիտության ասպարեզը չի ձգտում գիտնական դառնալ, եւ մենք զգում ենք այդ խզումը, որ մեր սերնդի եւ երիտասարդ սերնդի միջին սերունդ փաստորեն կարծեք թե չկա։ Ակադեմիայում ասպիրանտական տեղեր են բացվում, եթե առաջ պայքարեր գնում այդ տեղը գրավելու, մրցույթ բան եւ այլ, առայժմ թափուր են մնում այդ տեղերը։ Սա հենց իսկ սա վտանգավոր չի նույն տնտեսության զարգացման առումով։ Վտանգավոր է, դա վտանգավոր է։ Մատենադարանի շենքի բարեկարգումը, նոր շենքի կառուցումը, ծրագրերի ապահովության, անվտանգության ապահովումը, սա շատ կարևոր է ծրագրագիտության, ծրագրի ուսումնասիրության առումով, նաև մեր հսկայական գիտական հոգևոր մշակութային միտքը, որ ամփոփված է այդ գրերի մեջ։ Բայց Սուրբ Գիրքն ասում է, գիրը սպանան է եւ հոգին կենթանացնե։
գիրը սպանում է, հոգին է, որ կենթանացնում է, կենթանի է պահում։ Եթե ուսումնասիրող չլինի, պարոն Արևշատյան, եթե այդ գիրը մնա սոսկ ձեռագրերի մեջ փակված, զուտ նայելու զբոսաշրջության, զուտ պարծենկոտության աշխարհին ներկայացնենք, որ սա մենք ունենք, եւ մենք հաղորդ չլինենք այդ ամենին, չփորձենք նաև այդ ամենի հիման վրա նաև զարգացնել այսօրվա մեր և ընդհանրապես հայեցի միտքը, արժեքը որն է։ Արժեքը այն է, որ Հայաստանում և նախորդ տասնամյակներում և այժմ էլ կան ձեռագրի սիրահարներ, գիտակներ և մասնագետներ, անձնազոհներ, այո, որոնք կարդում են այդ գրքերը գրաբար իմանալով, ուսումնասիրում են, գրում են մենագրություններ, հրատարակում են բնագրեր, թարգմանում են դա աշխարհաբար ռուսերեն, անգլերեն, բան եւ այլն, եւ դրանով դա վերադարձնում են գիտական աշխարհին, թե չէ ձեռագիրը, եթե նա չունենա ընթերցող, դա մերյալ ոգի է, մերյալ, որովհետև դա պաստորեն, ինչպես միջնադարում էին ասում, որ չկարդացված գիրքը դա մերյալ իր է, անպայման դա պետք է ունենա և ընթերցող, և գնահատող, և հրատարակող, և գիտական շրջանառության մեջ դնող, այն գաղափարներն են, այն գիտական ճշմարտություններն են, այն հոգևոր ժառանգությունն է, որ գրքերի, ձեռագրերի, գրերի մեջ է, դա պետք է իհարկե կենթանացվի, իսկ կենթանացնողը մարդն է, միայն մարդկային միտքը, մարդկային խոսքը, կենթանի խոսքը, դա հնչեցնում է և դարձնում է ընդհանուր նաև սեփականություն։ Մեր մեծ Ընչարենցը գրեց գիրք ճանապարհի։ Այսօր մենք չենք կորցրել դեպի գիրքը տանող ճանապարհը։ Դա դուք տվեցիք մի այնպիսի հարց, որը շատ է մտահոգում և անհանգստացնում, շատ, եթե առաջ, նախորդ տասնամյակներում, նույնիսկ գիշերները մարդիկ հերթ էին կանգնում, որպեսզի հերթագրվեն և ստանան այն գիրքը, Չարենցի, Պարույր Սևակի կամ տարբեր գիտական բովանդակություն ունեցող գրքեր կարողանան ձեռք բերել, այժմ այդ բանը վերացել է, հիմա գիրք կարդացողների թիվը խիստ պակասել է, այստեղ իհարկե կա այն հանգամանքը, որ կա համակարգիչ, համակարգիչ Եվրոպայում էլ կա, այո, շատ ավելի զարգացած, դեռևս Եվրոպայում էլ ընթերցողների, գիրք կարդացողների թիվը ոչ թե վերացել է, այլ պակասել է։ Եվրոպայի շատ քաղաքներում ամենատեսանելի, ամենաթանկ քաղաքի կենտրոնական վայրերում գրախանութներ են գործում և ոչ թե սուպերմարկետներ, արտաքին շատ գրավիչ ձևավորում են ստանում, ինչպես Հայաստանում կազինոներն են այդպիսի ձևավորում ստանում, այդ խանութները աշխատում են նաև ռոտացիոն համակարգով, պետական մոտեցմամբ, որ գրի նկատմամբ սեր լինի, զեղչային ճկուն համակարգով և լեփ-լեցուն գրախանութներ ենք տեսել, ցանցեր կան գրախանութների, յուրաքանչյուր գիտնական, երբ որ ինքը կամ գիրք գրող որևիցե մի թեմայով գիրք է գրում, նա չի մտածում, թե գիրքը ծախսերը ոնց է հետո ինքը ստանալու, մարդը ինքն նստած գրում է, խնդիրը չունի դրա, որտեղ այդ գիրքը իրացվում է, այդ օղակները լավ մշակված և զարգացած են։ Եվրոպան իներցիայով շարունակում է իր լավ սովորությունները, լավ ավանդույթները պահպանել, ես էլ տեսել եմ և Փարիզում, և Ռոմում, և մյուսներում, որտեղ որ առիթ եմ ունեցել լինելու, և մտել եմ այդ գրախանութները, և տեսել, որ ինչպես մարդիկ կենթանի հետաքրքրություն ունեն, ոչ թե ձևականուր, և դա եվրոպական մշակույթին յուրահատուկ բան է, որ դեղ դե իրավիճակը մի քիչ այլ է,
մենք էլ պետք է աշխատենք պահպանել մեր ավանդույթները, ընթերցողներ ունենանք միշտ, եւ ոչ թե համակարգիչ, կոմպյուտեր, բան եւ այլ սրանցով բավարարվենք, կցկտուր տեղեկություններ ստանալով այդ նորագույն տեխնիկական միջոցներով, կրկնելով սրան նրա վելուցական միտքը, առանց զարգացնելու մեր վելուցական միտքը։ Դուք երկար տարիներ զբաղվել եք եւ հիմա էլ զբաղվում եք հայ փիլիսոփայական մտքի պատմությամբ։ Մեր փիլիսոփայական մտածողությունը թույլ չի։ Չէ։ Այդ հարցը ինձ տվել են նաև եվրոպացի մեր կոլեգաները եւ այն, որ ինչպես եք դուք գնահատում։ Ես ասացի, որ դա ժամանակի հին շրջան միջնադար զարգացած եւ միջնադարի անկման շրջան։ Այդ շրջաններին համապատասխան մենք ունեցել ենք շատ բովանդակալից, շատ արժեքավոր գաղափարներով ողջ միջնադարյան մշակույթին համապատասխան մակարդակ։ Միայն եթե վերցնենք, ասենք, Գրիգոր Տաթևացուն, իմ սիրած Գրիգոր Տաթևացուն, ապա նրա բազմահատոր հրատարակությունները, նրանք ժամանակի մակարդակին կանգնած բան, նույնիսկ համեմատում են Գրիգոր Տաթևացուն Թովմա Ակվինացու հետ, 13-րդ դարի այդ խոշորագույն փիլիսոփա եւ աստվածաբան, որը կաթոլիկ աշխարհի սուրբն է եւ սխոլաստիկ դպրոցի գիգանտը։ Գիգանտը, ահա, ահա նման գիգանտ է նաեւ Գրիգոր Տաթևացին։ Նրա հարցմանց գիրքը, Ոսկե փորիկը, գիրքարոզության ամառան։ Թովմա Ակվինացու մասին պարզ հասարակ մարդն էլ տեղյակ է կաթոլիկ աշխարհում, միջդեռ մեզանում Տաթևացուց տեղյակ չեն։ Դե դա հայերիս բախտն է, հայերի վիճակը, որ մեր մշակույթը այնքան էլ հայտնի չի աշխարհին։ Այդ հարցը ինձ տվեցին նաև Մոսկվայում այդ հաղորդման ժամանակ, որը մեկ ես ամիսը կուլտուրա կանալով ես բան տվեցի, եւ ես բերեցի այդպիսի օրինակ, որ հայերենը, հայոց լեզուն ավելի լոկալ լեզու է, այնպես տարածված չի, ինչպես ասենք միջնադարյան Եվրոպայում լատիներենը, այնուհետև նոր լեզուները՝ գերմաներենը, ֆրանսերենը, անգլերենը, իսպաներենը, ավելի լոկալ լեզու է, ու բերեցի այս խորուրդը, որին ժամանակին տվել է մեր մեծանուն գիտնական Հովսեփ Օրբելին, մեր ակադեմիայի հիմնադիրը եւ առաջին պրեզիդենտը։ Նա այդ միտքը, որ ես ասի, որ լոկալ լեզու է, նա ասաց, անպայման սեն սիրելիս հարկավոր է զբաղվել թարգմանություններով, լինի ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն եւ այլ մյուսը, անպայման պետք է հրատարակել թարգմանությունները, որովհետեւ դրանց միջոցով մենք կարողանանք դուրս բերել դա լայն ասպարեզ, աշխարհին ճանաչելի դարձնել։ Եվ նրա խորհուրդը ես մասամբ կատարեցի, հենց Դավիթ Անհախտի գործերը թարգմանելով ռուսերեն, այնուհետև ես Նիկողվացի, հետո Անանյա Շիրակացի, հետո Գրիգոր Տաթևացի, Հովան Որոտնեցի այդ գործերը եւ փիլիսոփայական հուշարձանները եւ մյուս պատմական եւ աստվածաբանական Մաշտոցի հաճախապատում ճառերը ռուսերեն հրատարակեցի, ինչպես մեր արևմտահայ եղբայրներն ասում, առաջին անգամ լալով թարգմանեցի դա ռուսերեն, որովհետեւ դա շատ ծանր գործ է, եւ աստվածաբանական բովանդակությունը, իմաստները եւ այլ, եւ վարդապետությունը Գրիգոր Լուսավորչի, որը իմ կարծիքով գրել է Մեսրոպ Մաշտոցը։ Մեր երիտասարդությունը, մեր ժողովուրդը, կամ մենք ինչքանով ենք ծանոթ մեր ժառանգությանը, նույն Տաթևացուն։ Դե ուսանողները գիտեն,
Երիտասարդության այդ մասը, առաջավոր մասը, ուսանողությունը գիտի, որտեվ համալսարանում, Գրիգոր Տաթևացու, բանու գործերին, նրա ժառանգության, փիլիսոփայության ֆակուլտետում, խորապես, մյուս ֆակուլտետներում ընդհանուր դասախոսության մեջ, իսկ մյուս մասը երիտասարդները չգիտեն, միայն գուցե անունով, որովհետև մատենադարանի առաջ դրված են 6 արձաններ, այդ թվում Գրիգոր Տաթևացին, Անանյա Շիրակացին, Թորոս Ռոսլինը, Խորենացին, Մխիթար Գոշը և Ֆրիկը, յուրաքանչյուր ասպարեզից մի մեծ ներկայացուցիչ, իմիջայլոց ասեմ, որ Ֆրիկի տեղ վեճեր էին գնում, այդ վեճերին ես մասնակցել եմ, որտեղ 60-ական թվականներին, երբ որ արձանների հարցն էր լուծվում, բանավեճեր էին գնում, և այդտեղ պետք է լիներ Գրիգոր Նարեկացու արձանը, բայց այն ժամանակ Նարեկացու նկատմամբ պաշտոնական վերաբերմունք այն էր, որ դա միստիկ բանաստեղծ է, կրոնավոր է, բան և այլ, և դրեցին աշխարհական ժողովրդական շահերը, հուզմունքները, հույզերը արտահայտող բանաստեղծի Ֆրիկի արձանը, բայց ես հետագայում այդ բացը լրացրի մատենադարանի նիստերի դահլիճում Բարելիև, Գրիգոր Նարեկացու Բարելիևը դրեցի և դրանով ինչ-որ չափով լրացրեցի այդ բացը։ Սուրբ գրքում երկու կարևոր պատգամ կար տրված մարդուն, մեկը Աստված պաշտությունը և մյուսը հարգանքը ծնողի հանդեպ, և երկու այս պատվիրանների խախտման դեպքում էր, որ մարդու համար մահապատիժ էր սահմանվում, ինչը բնական էր, որովհետև երկուսն էլ և Աստված, և ծնողը ընկալվում են որպես կյանքի աղբյուրներ, և եթե որևիցե մեկը մերժում է Աստծուն և մերժում է իր ծնողին, հաստորեն ինքնաբերաբար ոչ է ասում կյանքին, ընտրելով մահը։ Վարդանանց շրջանից մի շատ հետաքրքիր ասույթ կա, որ մոտավորապես այսպես է հնչում, մենք մայր ենք ճանաչում մեր մայր եկեղեցին և հայր Սուրբ Ավետարանը, այսինքն երկու ծնող, մայր հայր որպես Ավետարանը և մայր եկեղեցին, ինչպիսի վերաբերմունք ունենք այսօր մեր նախտիների կողմից ընդունված այս երկու ծնողի նկատմամբ, և արդյոք այս ծնողներից հեռանալով մենք դեպի անեացում չենք գնում։ Այո, այդ երկու սրբությունները պետք է անվերապահորեն պաշտելի լինեն, ընդօրինակելի, և մենք շնորհակալությամբ, երախտագիտությամբ լեցված պետք է լինենք, և դեպի վերին էակը, դեպի Աստված, դեպի Ավետարանը և դեպի ծնողները, դա հայերի մոտ Փառք Աստծո ընդունված է ավանդաբար, գալիս է նախորդ դարերից, և պետք է, որ մենք ամեն կերպ նպաստենք, որ դա խորանա, որ դա լինի անկեղծ, որ դա լինի պաշտելի, որովհետև իրոք երկուսն էլ կյանքի աղբյուր են, և անտարբերությունը, առավել ևս վատ վերաբերմունքը, չընդունելը և այլ, դրանք հղի են մեծ ավերածություններով, մեծ կորուստներով, մեծ վնասներով, և ես մանկուց անդի միշտ մեր եկեղեցու հանդեպ ունեցել է մեծ ակնածան, ընտանիքից է գալիս, պապս եղել է տիրացու, այդ կաթողիկ է եկեղեցում, հայրը սնվել է այդ Բաքում, և
այդ տեղից էլ բանը մեր ընտանիքում անընդհատ այդ բանը շարունակվել է այդ գիծը եւ պետք է ասեմ որ ես արդեն 50 տարիքում արդեն ուսանողական տարիներից սկսած եւ այլ միշտ դիտել եմ հայոց եկեղեցին որ աստվածապաշտության հիմքի վրա որ նա հայ ժողովրդի համար խորհրդանիշ է սրբությունը պահպանող պաշտող մի ժամանակակից լեզվով ասած մի ինստիտուտ է ազգային ինստիտուտ որը պետք է անպայման մեր բոլոր խավերը բոլոր տարիքի մարդիկ ընդունեն անկախ նրանից նրանք հավատացյալ են թե ոչ տարօրինակ բան եմ ասում բայց այդպես հայոց եկեղեցին մեր մշակույթի մեր ազգային գիտակցության կրողն է եւ աստվածապաշտությունը հայոց եկեղեցու շնորհիվ որ դարեր շարունակ պահպանվել է մեծ զողողությունների գնով պահպանվել է հասել է մինչեւ մեր օրերը պետք է գիտակցվի որպես ազգային սրբություն ինչպես ծնողը այնպես էլ եկեղեցին դրանք պաշտամունքի առարկաներ են որոնք շարունակում են միշտ գործել եւ պահպանել ազգը պահպանել մարդուն անհատը եւ ժողովուրդը այդ երկու հասկացությունների եկեղեցու կրոնի եւ ծնողների միացողվում են եւ պետք է անպայման դա մեր երիտասարդները գիտակցեն եւ կարողանան համապատասխան ձեւով իրենց պահել, դրսեւորել, աշխատել։ Այս տարի դուք Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, Մայր տաճարում Սուրբ Ծննդյան խաչքավորն էիք։ Ինչպիսի տպավորություններ ունեցաք։ Դա եւ ինչ է ձեզ համար խաչը։ Ինձ համար դա սրբության խորհրդանիշ է եւ հավատի խորհրդանիշ է եւ անսպասելի է այդ առաջարկը երբ որ վեհապարտերը առաջարկեց լինել խաչ եղբայր այս տարի կյանքումս առաջին անգամ ես բարձրացա եկեղեցու բեմը այդ խաչը պահելով այդ պատարագի այդ արարողության ժամանակ եւ իհարկե անմոռանալի տպավորություններ էին հետո այդ խաչը մեկ շաբաթ մեր տանը պահվեց այնուհետև վերադարձավ իր տեղը դա իմ կյանքի անջնջելի տպավորություններից է եւ այդ առաջարկը այդ ընդդրությունը որ վեհապարտերը կատարել էր ես սրտամց ընդունեցի ու մեծ հաճույքով գոհնակությամբ կատարեցի այդ պարտականությունը իմ սուրբ պարտականությունը Մենք հաղորդման վերջում 3 ավանդական հարցեր ունենք կարճ պատասխանի ակնկալիքով։ Ինչ է ձեզ համար երջանկությունը։ Երջանկությունը ինձ համար կայանում է նրանում լրիվ արտահայտվել աշխատանքի միջոցով, կատարել այն, ինչ որ ես կարող եմ տալ մարդկանց։ Իրացվել որպես մարդ բոլոր կողմերով։ Այո։ Այսօրվա հայի դիմագծի ամենաբացասական դրսևորումը ըստ ձեզ։ Հայրենիքի նկատմամբ անտարբերությունը։ Անտարբերությունը մեր ժողովրդի ճակատագրի նկատմամբ։ Այդ անտարբերությունը ծնում է նաև մյուս բացասական գծերը։ Եվ վերջին հարցը, ինչպես կուզենայիք տեսնել Հայաստանից առաքելական Սուրբ Եկեղեցին։ Կուզեի տեսնել ամուր, ծաղկուն վիճակում իր հոգևորականներով, ազնիվ ծառայողներով, Աստծուն եւ Եկեղեցուն նվիրված հոգևորականությամբ։
Հրաշալ, շնորակալություն մեր հավերն ընդունելու և մեզ հյուրեն կալվելու համար։ Խնդրեմ, հաճույքով։ Շողակատ հեռուստաընկերության եթերում մոր 6-րդներ և մեր զրուցակիցներ ակադեմիկոս Սեն Արևշատյանը։ Մնացեք խաղաղության մեջ։